Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահներ Վլադիմիր Պուտինը եւ Իլհամ Ալիևը Մոսկվայում կայանալիք հանդիպմանը կքննարկեն երկկողմ հարաբերությունների զարգացումը եւ կարծիքներ կփոխանակեն տարածաշրջանային խնդիրների շուրջ, հայտնել է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Բացի այդ, Ալիևի Ռուսաստան աշխատանքային այցի շրջանակում երկու երկրների ղեկավարները կհանդիպեն Բայկալ-Ամուր մայրուղու վետերան շինարարների եւ երկաթուղային արդյունաբերության աշխատակիցների հետ։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի կողմից Ուկրաինային 60.8 միլիարդ դոլարի արտաքին օգնության տրամադրման նախագծի հաստատումից հետո հայտարարել է, որ Սենատը դեռ պետք է հաստատի այն։ Դիվանագետների մակարդակով մենք ակտիվորեն աշխատում ենք փաթեթի արագ հաստատման ուղղությամբ, հայտարարել է Ուկրաինայի նախագահը, հավելելով, որ այդ որոշումից հետո իրավիճակը դրականորեն կփոխվի ռազմիդաշտում։ Նա շնորհակալություն է հայտնել Միացյալ Նահանգներին եւ մյուս դաշնակիցներին Կիևի կողքին կանգնելու համար։ Մենք միասին պետք է օգտագործենք բոլոր միջոցները, պետք է կանգնեցնենք ռուսական ահաբեկչությունը, սահմանափակենք Ռուսաստանի ռազմական ներուժը և ստիպենք Պուտինին ընդունել ակնհայտը, նշել է Զելենսկին։ Նա նաև նշել է, որ ռուսական բանակը ստիպված է ամենօր կորուստներ կրել և դա Ուկրաինային մոտեցնում է այդքան կարևոր խաղաղությանը։ Ավելի վաղ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատը հավանություն էր տվել Ուկրաինային շուրջ 61 միլիարդ դոլարի աջակցության փաթեթին։ Ուկրաինային օգնության վերաբերյալ բյուջեի հայտը դեռևս պետք է ներկայացվի Սենատի քննարկմանը, որտեղ այն պետք է ստանա օրենսդիրների մեծամասնության աջակցությունը, այնուհետև այն պետք է ստորագրի նախագահ Ջո Բայդենը։ Ուկրաինային Ճապոնիայի տրամադրած օգնությունը կազմում է 12 միլիարդ դոլար, մամուլի ասուլիսում հայտարարել է Ճապոնիայի կառավարության գլխավոր քարտուղար Յոսիմասա Հայաշին։ Մենք կշարունակենք համագործակցել առաջին հերթին Միացյալ Նահանգների և G7-ի, ինչպես նաև գործընկեր երկրների հետ, Ուկրաինայում արդար և կայուն խաղաղություն հաստատելու համար, նշել է Հայաշին։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն խոստացել է ցավալի հարվածներ հասցնել Համասին Պասեքի տոնի կապակցությամբ պատաններին ազատելու համար ճնշումը մեծացնելու նպատակով։ Նրա խոսքով Համասը միակ խաղացողն է, որը խանգարում է համաձայնության հասնել։ Իսրայելի վարչապետը նաև անդրադարձել է Միացյալ Նահանգների հնարավոր պատժամիջոցներին Իսրայելի պաշտպանության բանակի ստորաբաժանման դեմ արևմտյան ափում մարդու իրավունքների ենթադրյալ խախտումների համար։ Իսրայելի ռազմական կաբինետի նախագահ Բենի Գանցը երեք հայտարարություն էր տարածել, նշելով, որ Միացյալ Նահանգների պետք Քարտուղար Էնթոնի Բլինքենի հետ հեռախոսազրույցում խնդրել է նրան վերանայել այս հարցը։ Հեռախոսազրույցի վերաբերյալ ԱՄՆ պետքարտուղարության հայտարարության մեջ պատժամիջոցների մասին որևէ տեղեկություն չկա։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը ելույթ է ունեցել Հանովերի ամենամյա արդյունաբերական առևտրային տոնավաճառի շրջանակում, որն այս տարի հյուրընկալում է Նորվեգիան։ Գրեթե 2 ժամ տևած բացման արարողության ժամանակ, որին ներկա էին նաև Նորվեգիայի վարչապետն ու Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը, Շոլցը շնորհակալություն է հայտնել Նորվեգիային էներգիայի հուսալի մատակարար լինելու համար, այն բանից հետո, երբ Ռուսաստանը դադարեցրեց իր մատակարարումները Գերմանիա։ Իր ելույթում Գերմանիայի կանցլերը հայտարարել է, որ էներգիայի հանածո աղբյուրների օգտագործման դարաշրջանը մոտենում է ավարտին։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին երրորդ պաշտոնական այցով մեկնել է Իսլամաբադ։ Նրան դիմավորել է բնակարանների և աշխատանքների դաշնային նախարարը։ Այցի ընթացքում Ռայսին կհանդիպի Պակիստանի նախագահի և վարչապետի, Սենատի նախագահի և ազգային ժողովի խոսնակի հետ, ասվում է Պակիստանի արտաքին գերատեսչության հաղորդագրության մեջ։ Ռայսին կայցելի խոշոր քաղաքներ, այդ թվում Լահորն ու Կարաչին, և կկենտրոնանա երկկողմ ու առևտրային կապերի վրա։ Կողմերը կքննարկեն նաև տարածաշրջանային և համաշխարհային իրադարձությունների զարգացումները։ Մերի Ներսիսյան, Լուրեր։